Անգին տատն արդեն 3 տարի է անձրևոտ օրերին դույլը ձեռքից վայր չի դնում։ Ապրում է 5-րդ հարկում, ասում է խոնավությունից որքան շատ է տանիքը փլվում, պատասխանատու մարմինների անտարբերությունն ավելի է մեծանում։ Ես վարդերը իրանց ժամանակի մուտել եմ, բայց ես 3 տարին ես մի կոպեկ իրանց փող չեմ տվել։ Իրանք եկել են տեսել, բա հա կգան կսարքեն, ոչ ոք չեկա։ Բնակության տարիների ընթացքում երբևէ չի եղել նման խնդիր։ Իհայտ է եկել վերջին 3 տարում։ Կինը պատմում է, որ արհեստավորները հրաժարվում են պատուհանները փոխել։ Ասում են, հակառակ դեպքում պատը կարող է փլվել։ Որ հակառակ քամին ուժեղ բռնում է, չէ՞։ Լուսամուտներ ասել է, տես փեդերը, ոչ թե խփել, որ չընկնի ներքև։ Անգին տատը բազմիցս դիմել է թաղապետարան և քաղաքապետարան։ Պատասխանել են, որ առաջիկայում նախատեսվում են 25-րդ բնակարանի տանիքի վերանորոգման աշխատանքները, բայց ինչպես ինքն է նշում, արդեն 3 տարի է այդ առաջիկան հերվում էլ չի նշմարվում։ Մինչան կտեմ եք իր դրությունը, ջուրը եկել ամանը դնում եք, կուզակու դուրս են բազի, սաղ շենքը մեկը դամար չկա, մար չկա, նացար չկա, անտերանը շենքը, անտերանը ժողովորդ են պահում։ Շենգավիթ վարչական շրջանի կոմունալ բաժնի տեղակալն ասաց, որ տիկնոջ չվճարած գումարների պարտքը 230,000 դրամ է։ Դուք որ ասում եք, դուք էլ կատարեք ձեր քաղաքացիական պարտքը։ Հա, երբ որ դուք էլ եղբայրս, գիտեք հիմի դուք, երբ որ իմ կաթուցքը կտրեիք, ես էլ այս մոմենտի ես եկել եմ մտել քաղաքացիական արդեն եմ, որ դուք իմ կաթուցքը եկել եք, տեսել եք, որ այդ վիճակով եմ ախտուճա, կտրեք, ես էլ փողմուտեմ ախայում։ Արամ Հայրապետյանի պնդմամբ թաղապետարանի կոմունալ բաժինը շենքերում վնասված հատվածների նորոգման աշխատանքների համար նախատեսված բյուջեն դուրս է գրում բնակիչների ամսական վճարներից, սակայն պետք է նկատել, որ բնակիչներն այդքան էլ շահագրգռված չեն պարտաճանաչ վճարումների հարցում։ Ձեր շենքի սեփականատերն այսօր շուրջ 650,000 դրամ պարտքում։ Ձեր շենքի բնակիչները պարտավորված վճարը ին կատարեն իրենց պարտավորությունները, դա դիմաց համատիրությունը կկատարեն իր պարտավորությունը։ Պարզվում է, բնակության 46 տարիների ընթացքում տիկին անգինի կատարած նորոգման աշխատանքները այդքան էլ չեն համապատասխանում շինարարական նորմերին։ Երբ որ ինքը սրա համար թույլտվություն ստանար, իրեն կասեին հարկավոր է կառուցել այս ձևով անպայման պահպանել շին նորմերը։ Տվյալ դեպքում ինքնակամ կառուցել է ու շին նորմ չի պահպանվել։ Չեմ ասում դուինչի փողդ բերտուր, ես քեզ չեմ ասում բեր իմ քարերը տուր, ես քեզ չեմ ասում ես բան բերեք տվեք ինձ, որ ես կարողանամ ջուրը քրշիջ գացես ապի գաց։ Զրույցի ընթացքում պարզաբանվեցին բոլոր հարցերը։ Կողմերից ոչ ոք դժգոհ չմնաց, անգին տատը խոստացավ նորոգումից հետո վճարել բոլոր պարտքերը, իսկ Հայրապետյանն էլ հստակեցրեց աշխատանքների իրականացման սկիզբը։ 25 բնակարանը ներառված է այո, ու մայիս ամսվին տվյալ բնակարանի տանիքը մասնակիքը վերանորոգվի։ Անի Օհանյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։